Լավնարություն բոլոր հայերի համար։ Ռուսաստանը մեզ համար գազը չի թանկացնի, թանկացնեն եթե թանկացնելու են մերոնք։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորը հայտարարել է հետեւյալը. որ Ղարաբաղում, եթեևս մեկ անգամ Ադրբեջանը փորձի լարվածություն մցնել, ապա Ռուսաստանը պատարտավոր է միջուկային հարվածներ հասցնել Ադրբեջանի նավթահորերին։ Եվ այդ պիսով Ադրբեջանի զսպվածության դասերտա։ Վերջին շրջանում Ադրբեջանը գերլարված իրադրություն է ստեղծել Ղարաբաղի անվտանգության շուրջ, որտեղ Ռուսաստանի Դաշնության խաղապա ուժերը չեն կարողանում իրավիճակը վերահսկել։ Ռուսները ասում են, Ադրբեջանը եթե քաշվի իրենց դիրքեր Իսկ Ադրբեջանը ասում է, որ իրենք ոչ մի տեղ չեն հաշվել։ Եվ Լեռնային Ղարաբաղում այն տարածքները, որի նկատմամբ վերջին շրջանում վերահսկողություն ցավալեցին, այդ տարածքները գտնվում են իրենց վերահսկողության տակ։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորին պատասխանել են, թե Պեսկովը Պուտինի խոսնակը, թե Մարիա Զախարովան նշելով, որ իրենք դատապարտում են Պետդումայի պատգամավորին։ Ադրբեջանանական զինված ուժերը, երբ լսել են Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորի հայտարարությունը, միանգամից թողել ու փախել են դիրքերից, ոչ թե այն պահը, երբ պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ յետ վերադառնան դիրքեր եւ շարունակեն ճարայությունը։ Այնպիսի սпарնալիկներ կան, որ դեռևս անգամ Ուկրաինան չեն այդպես սպառնացել, ինչպես որ արտահայտեցին Ադրբեջանի հասցեին, սպառնալով, որ կարող են պայթեցնել Ադրբեջանի նավթահորերը։ Սա սենսացիոն իրադարձություն էր։ Իհարկե, Ռուսաստանի ղեկավարությունը չփաստបានեց Պետդումայի պատկամավորի այս հայտարարությունը։ Դե իհարկե, հասկանում ենք, Ադրբեջանի հետ չեն ուզում այս պայն պատերազմի մեջ մտնել։ Եվ ոչ էլ ուզում են ռազմական բախումներ ունենալ։ դրա համար իրենց չեսօկությունը այս պարագայում ավելի լավ է։ Ադրբեջանը մեծ պայթյուն է տեղի ունեցել, որի հետևանքով Ադրբեջանում մի շարք բնակավայրեր հայտնվել են աղետի գոտում։ Եվ կյանքը կարծես թե այնտեղ կանգնած է։ Ըստ որոշ աղբյուրների Ադրբեջանը գաղտնի ունեցել է ատոմակայան։ Եվ այդ պատյունը եղել է էներգա բլոկի պատյուն։ Ոման դեպքերում մի քանի տասնյակ գուցե 100 տարով տվյալ տարածաշրջանում կյանք կաննում է։ Եվ Ադրբեջանում, եթե հաստատվի, որ դա եղել է նման պատյուն, ուրեմն Ադրբեջանի մահը այս ամեն ինչով կարող է սկսվել։ Եվ Ադրբեջանի վերջը առաջին հերթին կտա այս պատյունի հետևանքը։ Հետո Միչ ազգային հարությունը կարող է Ադրբեջանի պատճի ընթարկել։ Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը այնքան է նյարթային ասել Ռուսաստանի Դաշնության նախագահին, որ նա Շոյգուին շտաբ իր մոտ է կանչել եւ հրաམ་այել հետեւյալ ոդքի կանգնեցնել խաղապաններին եւ այս հարցը միանգամից լուծել։ Ադրբեջանցիներին էլ հետ ուղարկել իրենց դիրքեր։ Պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի հայտարարեց, որ հարցը լուծված է։ Ադրբեջանցիները հայտնվել են իրենց դիրքերում։ Այն տարածքները, որոնք վերցրել էին ադրբեջանցիները, այժմ ռուսական ղազապա ուժերի լիարժեք վերահսկողության տակ են։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ Ռուսաստանը ստում է և ինչու է Ռուսաստանը ստել։ Միգուցե Պուտինին ցույց տալու համար, որ հարցը կարկավորվել է, եւ Շոյգուն չի կարողացել այդ ոչ այդ ոչինչ անել, եւ ժամանակը լրացել է, եւ Պուտինին ասելու բան չի ունեցել եւ ստեղծել է այդ սուտը։ Ռուսաստանի դաշնությունում արդեն հայերի նյարդերը տեղի են տվել։ Այս անգամ ադրբեջանցիներին իրենք են սատկացրել իրենց սխալ պատվացքի համար։ Հայկական ռեստորաններից մեկում Ադրբեջանցիները պատվիրել են ադրբեջանական երաժշտություն, ինչ որ հրաժարվել է միացնել DJ-ը, ով որ եղել է ազգությամբ հայ։ Ռեստորանի աշխատակիցը ադրբեջանցիներին դիմել է ռեստորանի մենեջերի և այնտեղից էլ սկսել է ամեն ինչ։ Անքամ սեղաններով ու աթոռներով իսկական ծես կրտուք է տեղի ունեցել։ Ադրբեջանցիներին այնտեղից մի անգամիս տեղափոխել են Հիվանդանոց։ Եվ հետո նրանք իրենք են եկել նույն վայր եւ հայերից ներերեցություն են խնդրել իրենց բահվածքի համար։ Շատ լավ տեղյակ լինելով թե ռեստորանը ում է պատկանում եւ ինչ կարող է լինել իրենց այդ եթե վյալ բահվածքի համար, իրենք որոշել են իրենց կամփքով գալ եւ ներերեցություն խնդրել։ Նման դեպքերը Ռուսաստանում եւ ոչ միայն այլ այն երկրներում որտեղ կա հայը շատ համայն հազվադեպ են լինում բայց այս անգամ 파ստացի ամեն ինչ Սկսել են ադրբեջանցիները։ Պիսկովը կնոջ էդ Բաքվում։ Կրեմլի խոսնակ Պիսկովը հաստատելა Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Միխայել Դիլագինին, ով Արցախում Բաքվին ներխուժման կապակցությամբ առաջարկել էր հարվածել Ադրբեջանի նավթային ենթակառուցվածքին։ Ուկրաինայի քաղաքացիական յետակառուցվածքներն ավերող Ռուսաստանի նախագահի խոսնակը, ըստ հայ ռուսանապաշտ շրջանակների, Ուկրաինայի հartsում հակառուսական քաղաքացիականություն ղարող և Ռուսաստանի Դաշնության դեմ երկրորդ ճակատը ծ Պեսկովի այս հայտարարությունը ինքնին հաստատում է Արցախում վերջին օրերին իր դարձությունների Բաքվի հետ համակարգումը։ Հայաստանում քննարկում են գնում, թե Պեսկովը երբևէ սաստել է Պետդումայի բազմաթիվ աջակამավորների ռուս պաշտոնյաների հակահայ լիրշ հայտարարությունները։ Իհարկե, ոչ, ավելին հաճախ արդարացրել են նրանց։ Հիշվում է 2020 թվականի հուլիսին Նույն Միխայել Դելագինը Facebook-ի իր էջում հայտնել էր, որ մոսկովյան լրատվամիջոցներից մեկը զանգել եւ Գումարի դիմաց մեկնաբանություն քնտրել առայն, որ Հայաստանը կոնֆլ Ադրբեջանի հետ تیرախավորելով վերջինիս նաֆթային ողորտը։ Իմ հարցին թե ինչու Հայաստանը եւ հակամարտության օր տարածքում արդրբեջանական նավթի օբյեկտները մոսկովյան լարատվամիջոցի տնտեսական բաժնի խմբագիրը պատասխանում է։ Պարզապես Բաքվի դիրքորոշումն է դա։ Գրելել է Դելագենը եւ ավելացրել, եթե Վաղահանկարց Բաքվի տեսակետը դառնա, որ հայերի ցեղասպանությունը ռուսներն են արել, մոսկովյան լարատվամիջնորդները գումարի դիմաց սկսելու են դա հաստատող megenabանություններ հավաքել։ Դա այն شرطջաններ, եր նդամ ռազմական արշավը։ Հետագայում միջազգային մի մամուլում այդ թվում ռուսական հրապարակվեցին բազմաթիվ քննական նյութեր, որոնցից պարզվեց, որ Պուտինի նեղ շրջապատը Բաքվի հետ կոռուպցիոն սերտ կապերի մեջ էր։ Մասնավորապես Ռոստեխի ղեկավար Պուտինի մերզավոր ընկեր Չեմեզովը, որը դիտ մամպուշացնում էր Հայաստանի Զենքի մատակարարումները, հիշատակության արժանի է նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ղեկավար Նարիշկինի վերաբերյալ բացահայտումը, ըստ որի ադրբեջանցի գործարար Գոդ Նիսանով նրա գրպանն է եւ վճառում են Արիշկինի ընտանիքի կարիքները իսկ Լավրովի Թուրքական ուղեայժերի մասին վաղուց է հայտնի կարող էր Մոսկվան կանխել Հայաստանի դեմ Արցախում պատերազմը միանշանակ սակայն դա չի մտնում Կրեմլի ծրագրերի մեջ ավելին Պուտինի շրջապատը որոշել էր որ օկտակարը համատեղել Հաճելիի Ալիևյան Արյունոց փողերի հետ Կրեմլի ռոպագանդայողները ժամանակին հիստերիկ արձանգացին լրագրի հրապարակմանը Ուկրաինայի ու Ռուսաստանի պատերազմը ընդթացիկ խնդիրներով հանդերց պատմական քաղաքակրթական խորքում հորդային եւ իր հայկական ակունքները ոչնչացնելու կրեմլի ձգտումն է այս պլանը շահառուները թուրքերն են որոնք առավել քան շահագրգռ են հայկական հետքը ոչնչացնելու հարցում ժամանակակից Թուրքիան ու Ադրբեջանը ստեղծել Ռուսաստանը հայաստանի տարածքների ու հայերի voskorների վրա Ռուսաստանի դաշտության այդ դուམ་ի պատգամավորը հայտարել է հետևյալը որ Ղարաբաղում եթեևս մեկ անգամ ադրբեջանը փորձի լարվածություն մցնել ապա ռուսաստանը պատարտավոր է միջուկային հարվածներ հասցնել ադրբեջանի նավթահորերին եւ այդ պիսով ադրբեջանի զսպվածության դասեր տա վերջին շրջանում ադրբեջանը գեր լարված իրադրություն է ստեղծել Ղարաբաղի անվտանգության շուրջ որտեղ Ռուսաստանի Դաշնության Ղարաբա Աուժերը չեն կարողանում իրավիճակը վերահսկել։ Ռուսները ասում են՝ Ադրբեջանը եթե քաշվել իրենց դիրքեր։ Իսկ Ադրբեջանը ասում է, որ իրենք ոչ մի տեղ չեն քաշվել։ Եվ Լեռնային Ղարաբաղում այն տարածքները, որի նկատմամբ վերջին շրջանում վերահսկողություն ցավալեցին, այդ տարածքները գտնվում են իրենց վերահսկողության տակ։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորին պատասխանել են, թե Պեսկովը Պուտի ինձ խոստնակը թե մարիա ζαխարովան նշելով որ իրենք դատա պարտում են պետդումայի պատգամավորին